Ես հավատում եմ Հիսուս Քրիստոսի հրաշքներին, ես հավատում եմ նրա կողմից կատարվելիք ապագա հրաշքներին։ Ես գիտեմ, որ նա ամենակարող Աստված է, եւ ես գիտեմ, որ նա իր զավակներին լսել գիտի, իր զավակների խնդրվածքը հենց այնպես ինչ որ մի բան չի նրա համար։ Նա ամենակարող Աստված է, նա սպասում է, նա սպասում է հավատացյալ մարդկանց, նա սպասում է այնպիսի մարդկանց, ովքեր որ կհավատան, նա սպասում է այնպիսի մարդկանց, ովքեր որ հավատքի քայլեր կանեն, նա սպասում է պատերազմող մարդկանց, հոգևոր պատերազմի մասին է խոսքը, աղոթքի պատերազմի մասին է խոսքը, նա սպասում է այդպիսի տեսակների, եւ այդպիսի տեսակները, ինչպիսին էին կույր Բարտիմեոսը, ինչպիսին էին հարյուրապետը, ինչպիսին էին շատ ու շատ հոգևոր հերոսներ, որոնք նշված են Աստվածաշնչում։ Նա սպասում է պատերազմողների, ովքեր կգան եւ կվերցնեն իրենց բաժինը։ Նա արդար եւ տվող Աստված է։ Նա երկնքից կտա քո օրհնությունը, եթե դու պատերազմես եւ վերցնես։ Հավատա Հիսուս Քրիստոսի հրաշքներին։ Նա ամենակարող Աստված է եւ նա իր զավակներին օրհնել գիտի։ Եթե հավատաս եւ քայլ անես, դու կվերցնես նրանից քո բաժինը։ Աստված օրհնի քեզ։